Հարգելի գործընկերներ, Տիկնայքև պարոնակ, երբես հարցուցեցի պարոն Քոչյանին, շուտենս կարծել չեր ասի, ես մտածում եայի որ ձեր յելույթի զգալի մասսակը վերաբերվի Արցախի անվտանգության խնդիրներին։ Փորձեմ ի՞նչ մտահոգությունա յելույթումս մի քիչ խոսեմ դրա մասին, այնուհետև հաշնայողի աշխատանքների մասին եթե դեմ չեք։ Որփաթվորը պարոն Ռուբինյաննա Ելք խոսում էինք Արցախի արտասահմանական զարգացման մասին, ասաց որ այս պայդրությամբ մենք ունենք մեր ինտեգրացիան բարձագույն մակարդակի վրա է գտնվում։ Ա դիկնակ եւ Պոնայք, պատերազմից հետո երբ գնում է Արցախ, քանի բլոկ պոստով է կանչնում։ Քանի անգամ է անձնագիր ծույց տալիս մեքինայը բեռնախցիկ բացում։ Կավլից ես չեմ ասում բլոկโพստերին չեն այնտեղ որովհետեւ եթե չլինեին ամնենավանականությամ թուրքական բլոկโพստեր կլինեն եւ մենք էլ չեն կարողանա գնային որովհետեւ 30 ամյա պատմության մեջ առաջին անգամ հաստան այլևս իր արցախյան հատվածի անվտանգության երաշխավորը չ է անվտանգությունը երաշխավորում է այլ պետության կողմից քանի անգամ են կնում Քաննանք ամենք ստուգում։ Դա ինտեգրացիայի նշան է։ Ո՞րիչ հարցնամ Ձեզ։ Կամ հիշեցնեմ, երբ Հաստանի արտաքին գործերի նախարարը աիցել է Արցախի հանրապետություն րան դրան հետևեց Ադրբեջանի շատ կոշտ արձագանքը։ Այդ արձագանքից հետո Հաստանի հանրապետության Քանի բարձրաստիճան աշտոնյա է աիցելել Արցախի անհrapետություն որպես ինտեգրման ինտեգրացիայի բարձագույն աստիճանի առհավածա Առաջարկում եմ սեպտեմբերի 2-ին ազգային ժողովի բարձրագույն մակարդակով պատվիրակություն կազմել եւ աիցելել Արցախ ազգային ժողովի նախագահի մակարդակով աիցելել Արցախ Տեսնենք, գործը ոնց կգնա։ Այսինքն, պաշտոնական գնում ենք։ Տեսնենք Ադրբեջանի արձագանքը ինչ կլինի, որովհետև առաջի բացասական արձագանքից հետո էլ բարձրաստիճան որևէ պատվիրակություն Արցախ չի այցելել։ Բանակցությունների հարցը կքննարկվի, եթե դրա կարիքը լինի։ Պարոն Խոչերյան ձեզ եմ իջնելում մտարապես տենց արտահայտվեցիք։ Ահա նման արտահայտություններ մենք ell ենք լսել ժողովի תיկունքում որովե համազանություն չի լինի։ Եղավ այդ արտահայտությունը, եղել, այդ եղել, այդ ամդ, եղել ադ, է այդ արտահայտությունը։ Ժողովի תיկունքում այդ համազանությունը եղավ։ Ընդ որում այն աստիճանի խորաթիկունք էր, որ համարգործնախարհ համ հաստանի հարաբեթության նախագահը ասացին, որ իրանք տեղը չեն ավել։ Էդքան խորաթիկունքuma եղել է այս ամեն ինչը։ Ա ինչու հաշնաժողովը չարժանգնիս դրան։ Չէ՞ որ գործադին մամնին վերահսկելու գործառույթ ունի։ Հիմա ասում ենք, էլի, եթե անհրաժեշտությունը լինի, կքանչենք հարցեր կտանք։ Ու ես հույսուն եմ, որ պատասխանը չի լինի, ինչի շուրջ ուզում ենք դրա շուրջը էլ բանակցում ենք։ Բայց ես հույսուն եմ, որ այդ հարցը կբարձրացի, որովհետև նախորդ գումարման ժամանակ այդ հարցը կարծես թե չ բարձրացเวց ա չեմ ուզում հարցնեմ պատերազմի ժամանակ հզնաժողովը ինչ էր արել ու հերոստատեղության պարկետեսեն որոշակի կադրեր որ նայավ հզնաժողովի անդամները ала կամուֆլա շակած ազգային ժողովի միջանցներում էին ինչ էին կամուֆլա շակել ազգային ժողովի միջանցերում չեմ արցնում եւ չեմ արցնում բայց պատերազմից հետո պատերազմից հետո Երբ ամդիմությունը պահանջում էր քաղաքական իշխանությունների հերաշարականը, հնչեց պատասխան, որ արտահերտ ընտրությունների հանրային պանջ չկա։ Այսինքն 2020 թվականի դեկտեմբեր կամ 2021 թվականի հունվար ամիսներին դեռ ակնկալվում էր, որ 7-րդ գումարման ազգային ժողովը կշարունակի աշխատել ևս 3 տարի։ Այսքան ոչինչ չէր խանգարում 7-րդ գումարման ազգային ժողովում հանդես գալ քննիչ հանձնաժողով ստեղծելու առաջարկով։ Որևէ բան չէր խանգարում։ Այսքան հունիս ամսին կամ լավ ավելի շուտ ապրիլին այդ հարցը չէր բարձացել, որտեվ մի քանի ամիս են մնացել։ Բաց 2020 թվականի դեկտեմբեր 21 հունվարին դեռ 3 տարի ժամանակ ունեինք։ Այդ հարցը չբարձացվեց։ Ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովը որеве քայլ չձեռնարկեց։ Նույսը 7 պատգամավորազանգացումների մասին էլի։ Պատգամավորի մասին է ճշտվում, որ հանձնաժողովի ժամանակ խոսանք։ Ինչ քայլեր ձեռնարկվեցին մեր բանակի մարտունակությունը բարձրացնելու համար։ Արդյոք հանձնաժողովը կանչել է 9 ամիս անց, ջորտ։ 9-ամսվա ընթացքում երехаած ամբողջը։ Այս 9-ամսվա ընթացքում օինակ հարցել են, կանչեն եք, դուք ինչ եք անում կոնկրետ բանակի մարդունակությունը բարձրացնելու համար։ Հայաստան 2050 քոչվող փաստաթղթի մեջ վերափոխման ռազմավարությունը թե չեմ սխալվում, այսինքն մի կետ կա։ Մեկ շնչի հաշվով ունենանք աշխարի ամենամարդունակ բանակը, աշխարի ամենամարդունակ բանակը։ Ես ասում եմ բանակի մարտունակությունային աստիճանի վրա, որ համանային միջադեպ է, հարթվում են ռուսական միջամտության շնորհիվ։ Բայց հարց, այդ հարցը քննարկվելա, հարցրել ենք, իսկ դուք ինչ եք անում գործադիր մարմին, գործադիր իշխանություն, որ ձեր խոսքումա կատարեք։ Եղեռ գերագույն գերագույն գլխավոր հրամանատարն ասել է, որ ինքը ը քիսա մարդ զինվորական հարցին մասնակցությունային ա ելել որ մոդերացիա արել որոշակի որոշման կաացում եթե չեմ սխալվում ղելխոր գրա գրա ղելխա գլխավոր ղերագույն գրայ, հրամանատարը ով անվտանգության խորթի քարտուղարի խոսքերով անձամբ ղեկավարել այսպես փոխված կամ հիմակ ասեն հանարհիճակ անկախ անվախ երկի գրաւումը ապաստոյեն իր ուսերից Իր պարտականություններա ճոթապելա այդ հարցը տվել եք, էրան, է բանկոչերան հաշմաժողովի միուս անդամներ ասում ենք հաստանի հանրապետությունը նեմ չենք ասում մենք ավելի շխիթ ենք ասում բայց ազգային անվտանգության ռազմավարության մեջ է գրած հաստանի հանրապետությունը արցախի անվտանգություն երաշխավորն է ինչպես ենք մենք երաշխավորի գործառույթները այսօր իրականացնում 68000 դրամ տալով Պոն Պապան տներ կառցելով ազգային անվտանգություն ինչպես ենք ինչպես ենք կապվում այս մարդկանց անվտանգության, մեր հայերենակիցների անվտանգությունը ես նախորդ հյուրօգի եղո, յլյութի ժամանակ դիտpasseցի ռեսուրս չենք օգտագործենք ու ուղարկում հասկանալի է չէ որ խոսը գնում էր զինվորական ռեսուրսների մասին մարդկանց մասին որևէ փաստաթուղթ որը հրաπαրակվել է քի ասում այն մասին որ հաստանի հարաբերությունից այլևս զորակոչիկներ չեն գնալու արցախի պաշտպանության բանակում ցարային ու որով է փաստաթուղթում նման բան չկա եթե կը ասեք թուրքիան կդաթարի անվտանգության սպառնալիք լինել մեզ համար այն դեպքում եթե կը վրանայի հաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ իր ոչ դրած դիլատրացիական քաղաքականությունը Ազգային անվտանգության խորհրդի քարտուղարին երկու հարց են տալիս: ասում հա են Թուրքիան դժնամիա է, չէ՞։ Ինչի պատասխանում, խուսափումա պատասխան տալուց։ Այսքան կարող ենք արդյոք ընդհանրել, որ ադրը Թուրքիան փոխել է հաստանի հարաբերական նկատմամբ իր ոչ բարի դրացիական դերաբերմունքը։ Այս հարցնել կարծում եմ պետք է քննարկվեր ազգային անվտանգության պաշտպանության ազնայժողովում չի քննարկվել։ Արդյոք մենք երաշխիք ունենք, որ այս գործելաուճը 8-րդ գումարման նստաշրջանում կշահնակվի։ Կամ չի շահնակվի, կփոխվի եւ ազնայժողովը ավելի ակտիվ կսկսի օգտագործել իր սամնադրական սամադությամբ տրված իր գործիքակազմը ես կարծում եմ այո, որովհետեւ իշխանությանը մնացել է անույնը, բայց անդիմությունն է փոխվել, այլևս մենք ճունենք <th>շի անդիմություն, բայց հazնաժողովում անդիմության զաները շատ քիչ են լինելու։ Ես անձամբ գոնե ճունեմ այդ վստահությունը, որ մենք пассив՝ նկատի ունեմ ազնաժողովը, էլի пассив գրավորական դիրքորոշում չի ունենալու։ Շնորհակալություն։